ինչը մենում է ձերսազին ավանդույթային եւ օրացուցային միջոցառումների ծախսային մաս ավելացնել 5050 լարի։ Այո։ Այստեղ խոսքը գնում է ավելա ճարճավազեի տոնակատարության համար 2050 լարին, պարքելավաճար 2000 լարի, ուր երեխաների կողմից տրվելիք համերգի համար 1000 լար։ Որ դպրոցը Ակը պարկետ գնենք, չէ՞։ 560 քառակուսի, 580 քառակուսի մետր, ընդամենը 240 քառակուսի ներանք, հնարավոր է այնինոր գտանք, մնացած այդ մանը մնաց, դա ինչ իմաստ տունի սպորտզալը կայնի դեր, կեսը երեն, կեսը չերած, այդ մանը մնաց, վարելիք կվարենք, 4-5000 լարի ամիսը վարելիք կվարենք, բայց սպորտզալ իրեն նպատակին չի ծառայել։ Ինչի չարելցուցինք բյուջեի մեջ, որովհետեւ լայվության բերձենք, դա ինչու՞ խանգարեր։ Ոչի աշխատ։ Հարուրար, հարուրար նասոսին բարի։ Հրայեց եք դեր նասոսներ ու վիճաններ ուրեն, դեր նասոսներ իրականում կողոն, չեգոն։ Հարուրար ամենանգամ հարուրար նասոս կարնե ճուր եդենք էլ։ Հակառակորդման մարմինները սեփականության տարբերված ոչ գյուղատնտեսական նորմատիվ գինը։ Նորմատիվ գինը մենացել է ինչպես նախկինում անցյալ տարի քաղաքի համար նախատեսված 1 քառակուսի մետրի համար 1 լարի 10 թետրի։ Նոցմինգայ մունիցիպալիտետի գյուղերում նորմատիվ գինը որոշվում է նոցմինգա քաղաքի գինի 30% չափով, այսինքն 33 լարի կամ 33 թետրի 1 քառակուսի մետրի համար։ Այսինքն նույն ամենտարվանում է։ Ամենտարվան նման է փոփոխություն չի։ Եվ ոչ չի։ Հավանալի է հաց տեղափոխել լիստի քննարկում։ Այո։ Դա, Սեզար։